Նայել ենք, որ դրանից առաջ համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար ա նշանակվել, Պողոսյան ջան, հələ ասեմ մոտդ գրի, 2017 թվականի, 25 թվականի հունվարի 17-ին Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Լյուդվիգ Գյուլնազարյանը, որ նշանակվել է պաշտոնակատար, դրանից առաջ եղել է համայնքի ղեկավար այդ նույն Փարաքար համայնքում։ Ու գիտեք ինչի է պաշտոնից հեռացվել։ Սպանության գործով միջադեպի մասնակից լինելու եւ հրազենային վիրավորում ստանալու համար։ Իսկ դրանից առաջ Փարաքար համայնքի ղեկավար գիտեք ով ա եղել, որ չթողեցին Վոլոդյա Գրիգորյանը դառնա։ Դավիթ Մինասյանը։ Դավիթ Մինասյանը գիտեք ինչի է պաշտոնը, այդ ոնց որ պիտի իմանա։ Քննչական կոմիտեն վարույթ ա նախաձեռնել կոռուպցիայի մեջ նրան մեղադրելով, ձերբակալվել է։ Ինքը Մերձավան համայնքի վարչական ղեկավարը, որտեղ տեղի ա ունեցել այդ ողբերգությունը, եւ ֆինանսիստը, բայց դրանից հետո, Պետրոս ջան, արա հետաքրքիր բան, 23 թվին այդ ձերբակալությունը արել են, բայց գալիս է 25 թվին նախընտրական շրջանում վարույթը կարճում է, հանցանք չի գործի այդ մարդը։